Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստաընկերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Անցկացվեց երկրապահ կամավորականների միության 11-րդ համագումարը։ Այն գնահատեց կազմակերպության հաշպետու ժամանակաշրջանի աշխատանքներն ու հայտարարությամբ նախանշեց առաջիկա 4 տարվա անելիքները։ Համագումարը ընտրեց վարչություն, որի կազմից վարչության նախագահ վերընտրվեց Արցախի հերոս Մանվել Գրիգորյանը։ Նորընտիր վարչությունը համագումարի ավարտից անմիջապես հետո այցելեց Եռաբլուր։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Մեծարգով զորավար, ակումբի պատանների շարվացեն 11-րդ համագումարի համար, զեկուչով պատան երկրապահ ակումբի նախագահ կապիտան Ակումյան։ Ողջույն ձեզ։ Ողջույն ներկայացնող զորավար։ Հնավորում եմ ձեզ 11-րդ համագումարի կապակցությամբ։ Ուրա, ուրա, ուրա։ Ուշադրություն, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան։ Ներս բերել Հայաստանի Հանրապետության պետական, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական և երկրապահ կամավորականների միության մարտական դրոշները։ Երկրապահ կամավորականների միության հերթական 11-րդ համագումարը հայտարարվում է բացված։
չի զուրչեր, ոչ մի գանդա պետք է որ ձեզ չդիպչեր, արյուն թապվեց բանակ դարձալ կանդվեցիք, երկ իրա մեր անկախ հզոր պայցիք. Մենք երկրաբան կամավոր ենք Հայաստան, մենք զորավան ու զինվոր ենք Հայաստան, երկում է մեր հաստատական դինգերի, ինչ կան էլ որ դժվար լինի դիմացի. Մենք երկրաբան կամավոր ենք Հայաստան, մենք զորավան ու զինվոր ենք Հայաստան, երկում է մեր հաստատական դինգերի, ինչ կան էլ որ դժվար լինի դիմացի. Ինչ կան էլ որ դժվար լինի դիմացի. Օրհնության համար ձայնը տրվում է Հայոց բանակի հոգևոր առաջնորդ Վրդանես Սրբազանին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերկինս եւ հերկրի, ըսած մեր հանապազորը տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք, հավիտյանս հավիտենից ամեն, ըզգործս ձեռած մերոց ուղիղարայի մեզ դեր, եւ ըզգործս ձեռած մերոց հաջողիա մեզ ամեն։ Համագումարի առաջին հարցի շուրջ, զեկույցի համար խոսքը տրվում է Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ Արցախի հերոս զորավար Մանվել Գրիգորյանին։ Մեծարգուն նախագահ, սրբազան հայրեր, սիրելի մայրեր, քույրեր, երկրաբաներ, առաջարկում եմ միշտ ելույթ ունենալս մեկ րոպեով հարգել մեր բոլոր զոհված հերոս տղաների եւ սպարապետի հիշատակը։ Հարգելի երկրապաներ, պատերազմի տարիներից մենք կարևոր ներդրում ենք ունեցել Հայոց հաղթանակ եւ դեռ պատերազմի տարիներից սկսած մենք ուշադիր ենք եղել Հայոց բռնազավթված տարածքները թշնամիներից ազատագրելու եւ պաշտպանելու սրբազան գործում։ Անհայտ կորած հաշվանդամ երկրապազատամարտիկների, նրանց ընտանիքների, մեր հերոս մայրերի նկատմամբ գլուխ ենք խոնարհում մեր բոլոր մայրերի առջ, բոլոր այն մայրերի, ովքեր հերոսներ են ծնել, ովքեր հողի հայրենիքի պաշտպանող զավակներ են դասերակել։ Այստեղ պետք է հիշարենք մեր մեծ մայրիկին, Գրետա մայրիկին։ Սիրելի պատվիրակներ, մենք երկրապահ ենք։ Երկրապահ նշանակում է երկիր ստեղծող, երկիր պահող, երկիր շնացնող։ Երկրապահ պաշտությունը, երկրապահական մտածողությունը մեր ազգի ողնաշարն է։ Մենք մեր մարտական ընկերների պատգամ ունենք պահպանել ազատ անկախ Արցախը։ Վստահ եղեք, երկրապահ իր առաջելությունը կատարել է, կատարում է եւ կատարելու է։ Դրա վառապատ ապացույցն էր նախորդ տարվա ապրելյան պատերազմը։ Մենք մի քանի հազար երկրապաներով հաշված ժամերի ընթացքում հայտնվեցինք առաջնակցելով, տեղը դնելով հորացած շունթուրքին։ Արցախը այլևս անկախ պետություն է։ Սիրելի երկրապաներ, ես միշտ ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, կարևորը ոչ միայն ձեռք բերելն է, այլ ձեռք բերածը պահպանել ու նոր սերնդին փոխանցել։ Նոր սերնդի ճիշտ դաստիարակությունը դա երկրապահի կարևորագույն խնդիրներից մեկն է։ Մեր երեխան դպրոցից պետք է իմանա ինքով է, որտեղից է գալիս, ինչ պատմություն ունի եւ ուր է գնալու, ասում էր սպարապետ Վազդյան Սարգսյանը։ Մենք պատանի երկրապային, երիտասարդ երկրապային այնպես պիտի դասերակենք, որ միշտ պատրաստ լինի պաշտպանելու սրբությունները, հավատքը, մորը, ընտանիքը, հայրենիքը։ Այստեղ ևս ունենք ձեռքբերումներ, երկրապահ ուշագրեր է ստորագրել մի շարք կառույցների հետ, հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետ։ Գործընկեր կառույցների հետ համատեղ դասընթացներ են կազմակերպում պատանի երիտասարդ երկրապաների համար։
Այստեղ ամեն արվում է հայոց անկախության մեր պետության առավել ամրապնդելու համար։ Սիրելի զինագից ընկերներ, մեզ հաջողվեց օրենքով ամրագրել երկրապա կամավորականի կարգավիճակը։ Ժամանակին այս երկրին իրեն կյանքն ու առողջությունը տված անձը պետք է մյուսներից տարբերվի։ Եվ դա պետք է ամրագրվեր օրենքով։ Երկրապա կամավորականի մասին օրենքը հսկայական բարոյական նշանակություն ունի։ Օրենքը ճանաչեց երկրապա կամավորականին, հնարավորություն է տալիս ժամանակի ընթացքում սահմանել արտոնություններ այն մարդկանց նկատմամբ, ում շնորհիվ այսօր ունենք Հայաստանի Հանրապետություն և անկախ Արցախ։ Հարգելի պատվիրակներ, հայոց բանակի հիմնակարը երկրապա, մենք միշտ էլ բանակի շարքերում ենք, բանակի կողքին ենք, զորավիտ լինելով սահմանապահ հայ զինվորին, սահմանում ապրող հողի մշակին, մտավորականին, սահմանապահ հայ ժողովրդին։ Եթե ուզում ենք, որ պատերազմ չլինի, ապա մենք թշնամուց ուժեղ բանակ պետք է ունենանք։ Հայը բանակում ծառայելը իրեն համար պետք է պատվի խնդիր դարձնի, իսկ հայկական բանակի սպան մեր Հայաստանի ամենահարգալուժան խավը պետք է լինի, պաշտպանված և ամուր պետք է լինի։ Սիրելի զինագիստներ, թվարկած խնդիրներից բոլորիցս լավ տեղյակ է Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը։ Հարգելի Սերժ Ազատի, մենք հավատում և վստահում ենք ձեզ, դուք մեր մարտական ընկերն եք, մենք համոզված ենք, որ ջանք ու եռան չեք խնայում կառուցելու հզոր զարգացած Հայաստան, որտեղ պաշտպանված կլինի հայրենիքի սահմանները և որտեղ բարեկեցիկ խաղաղ կյանքով կապրեն մեր ժողովուրդը։ Դա է երկրապաներիս երազանքը։ Մենք էլ աջակցում ենք ձեր բոլոր նախաձեռնություններին, երկրապա ակտիվորեն մասնակցել և մասնակցելու է համապետական բոլոր ընտրություններին։ Ինքներս մեր ձեռքով պետք է կերտենք մեր ճակատագիրը։ Հարգելի երկրապաներ, 20-րդ դարի վերջին հաջողվեց հայ ժողովրդի միասնության շնորհիվ վերականգնել մեր անկախությունը և միասնաբար ազատագրել գերության մեջ գտնվող մեր հայրենիքի մի մասը։ Սիրելի երկրապա ժողովուրդ, ոչ մի նպատակ, ոչ մի ծրագիր, որքան էլ այն փայլուն լինի, չի կարող իրականություն դառնալ, եթե չկա հավատ, չկա միասնություն, եթե մեզանից յուրաքանչյուրը չի մտածում, որ այս երկրի ճակատագիր ինչ-որ չափով իրենից է կախված, և որ տունը մենք ինքներս պետք է մեր տունը կառուցենք, գյուղ, որ կանգնի, գերանգը կոտորի, ուրեմն միասնաբար ու համախմբված իրականացնենք մեր բոլոր ծրագրերը, համախմբենք, միասնական լինենք, որպեսզի հարկադրենք Թուրքիային ճանաչի 20-րդ դարի սկզբին հայոց ցեղասպանության փաստը, համախմբենք, միասնական լինենք, որպեսզի պահպանենք Հայաստանն ու Արցախը, համախմբենք, միասնական լինենք, որպեսզի պահպանենք մեր ամենամեծ ձեռքբերումը, խաղաղությունը, խաղաղությամբ կարող ենք շնասնել մեր հայրենիքը։ Սիրելի մարտական ընկերներ, կրկին անգամ շնորհավորում եմ բոլորիս 11-րդ համագումարի աշխատանքները սկսելու կապակցությամբ և մաղթում համագումարին արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։ Հարգելի երկրապահներ, երկրապահ կամավորականների միության 11-րդ համագումարին իր խոսքն ունի ասելու և սիրով ձայնը տրամադրում ենք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին։ Սրբազան հայրեր, սիրելի մարտական ընկերներ, հարգելի զինակիցներ, ողջունում եմ երկրապա կամավորականների միության 11-րդ համագումարի մասնակիցներին և հյուրերին։ Երկրապահը կազմավորվել է մեր նորագույն պետականության զուգընթաց, ունեցել է նշանակալի մասնակցություն Արցախի և Հայաստանի պաշտպանության գործում։ Այդ ժամանակից ի վեր երկրապահ անունն իսկ օգտագործվում է և եզակի, և հոգնակի իմաստով, ուստի և նշանակում է
ուժեղ անհատ եւ վառ անհատականությունների դաշինք։ Երկրապահը ձևավորել է ավանդույթներ եւ սկզբունքներ, որոնց ակունքներում երկրապահ կամավորականների միության հիմնադիր եւ անփոխարինելի առաջնորդ Վազգեն Սարգսյանն էր։ Այդ ավանդույթներն ու սկզբունքները պահպանվում են եւ զարգանում մեր երկրի ու հասարակության հազարամյակների երթին համընթաց։ Երկրապահը մի ամբողջ շերտ է մեր հասարակության մեջ, մի առանձնահատուկ շերտ, որտեղ յուրաքանչյուր անհատի կենսագրությունը անուղագի կերպով միահյուսված է մեր երկրի կենսագրությանը։ Այն միահյուսված է սեփական երկիր ազատագրելու, պաշտպանելու և ոտքի կանգնացնելու պատմությանը։ Այս դահլիճում ներկա մարդկանց անձնական պատմությունները մեծ հաշվով մեր պայքարի և հաղթանակների հավաքական պատմությունն են։ Շինականը, մտավորականն ու բանվորը դարձան երկիրը պահող կամավորներ, երբ երկիրն ու ժողովուրդը վտանգի մեջ էին։ Դուք պատվով կատարեցիք ձեր առաքելությունը։ Ձեր առանձն այսօր տասնամյակների հեռվից վստահորեն կարող ենք կոչել պատմական առաքելություն։ Եվ դուք վերադարձաք ձեր խաղաղաշխատանքին, երբ դա հնարավոր եղավ։ Դուք վերադարձաք մեր զոհված մարտական ընկերների կորուստը ձեր սրտերում, բայց նաև գիտակցելով, որ հակառակորդին պարտադրված զինադադարը դեռ վերջնական խաղաղություն չէ։ Դուք վերադարձաք գիտակցելով, որ դեռ շատ անելիքներ ունեք մինչև մեր հողի վրա վերջնականապես կհաղթանակի խաղաղությունը և մեր սահմաններում անդոր կտիրի։ Սիրելի երկրապահներ, այս կառույցը մեծ աշխատանք է կատարել և այսօր էլ ակտիվ գործնեություն է ցավալել։ Մանրամասները դուք ինձնից լավ գիտեք, բայց ես ցանկանում եմ հատկապես շեշտել այն կարևոր դերակատարությունը, որ դուք ունեցել եք և ունեք մեր պատանիների ռազմահայրենասիրական դաստիարակության գործում։ Այն պայծառ երիտասարդությունը, որ մենք ունենք այսօր Հայաստանում, պտուղն է մեր պետության և ողջ հասարակության ջանքերի։ Արդյունքն է ընտանիքի, դպրոցի, բայց նաև Արցախյան ազատամարտի մասնակիցների, այսինքն նաև ձեր և ձեր մարտական ընկերների տված անձնական օրինակների։ Միշտ ծառի մասին դատում են ըստ պտուղի որակի։ Թող բոլոր հորետեսները նայեն ու համոզվեն, փարատեն իրենց կասկածները, մեր երիտասարդությունը, մեր անկախության ազատատենչ և խրող սերունդը ապացուցում է, որ մեր ընդհանուր կենաց ծառը առողջ է, ամուր և արգասաբեր։ Երկրապահը տասնամյակներ շարունակ կարգախոսի նման կրկնել է. Եթե պետք լինի, մենք նորից կգանք հայրենիքը պաշտպանելու։ Անցյալ տարի ապրիլին պետք եղավ, և դուք գնացիք։ Ձեզնից շատեր արդեն ճերմակած մազերով գնացին կանգնելու մեր երիտասարդ առյուծների կողքին։ Գնացին թեթևացնելու նրանց գործը, բայց նաև նոր ոգի և կամք հաղորդելու հայոց երկրի նորաթուխ, բայց ոչ պակաս տղամարդ պաշտպաններին։ Նրանց համար դուք արդեն խոպարներ էիք։ Ազատամարտի տարիներին դա մեզնից ոչ մեկի մտքով չէր անցնում։ Ես հիմա ձեզ կդիմեմ հենց այնպես, ինչպես ձեզ դիմում էին մեր երիտասարդ զինվորները։ Հոպարներ, թող ոչ ոք չկասկածի, որ մենք անմնացորդ նվիրված ենք մեր հայրենիքի պաշտպանությանը, որ մենք
ցանկացած պահի պատրաստ ենք լինելու առաջնագծում, որ մենք պատրաստ ենք լինելու խրամատում մեր երիտասարդների, մեր կանոնավոր բանակի հետ միասին պաշտպանելու մեր հայրենիքը, որ մենք հավատարիմ ենք լինելու մեր ուխտին, որ մենք հավատարիմ ենք մեր նահատակված զինակից ընկերների պայծառ հիշատակին։ Երկրապահ կամավորականների միությունը, լինելով հասարակական կազմակերպություն, մեզանում ձեռք է բերել շատ յուրահատուկ կշիռ։ Այս իրողությունը խոսում է ձեր ուժի մասին, խոսում է ձեր կազմակերպվածության, համախմբվածության և հասարակության մեջ ունեցած հեղինակության մասին։ Այսօր Հայաստանը կանգնած է լուրջ վերափոխման, կերպարանափոխման շեմին։ Մենք իրականացնում ենք դեպի խորհրդարանական կառավարում այդ անցման պրոցեսը, և մենք պարտավոր ենք այդ անցումը անցկացնել անցնցում։ Այս ընթացքում մենք նաև պարտավոր ենք երաշխավորել կայունություն ու օրինականություն։ Առիթից օգտվելով ասեմ, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը գալիք ընտրություններին ներկայանալու է պինդ թիմով, գործիչներով, ովքեր ժողովրդի քվեն ստանալու դեպքում պատրաստ են լինելու Մոսկվայի, Բրյուսելի, Վաշինգտոնի ամբիոններից, աշխարի առաջատար լրատվականների եթերներից, բոլոր հնարավոր և անհնար հարթակներից տեղ հասցնել Հայաստանի Հանրապետության ձայնը։ Նրանք պատրաստ են լինելու ամենօրյա աշխատանքով սահմանադրությունը կյանք դարձնել, իրենց հավատամքը ցանկացած բանավեճում առաջ են տանելու մտքի հռետորության և կամքի ուժով միայն։ Նրանք մարդկանց չեն խաբելու, չեն ասելու, որ մի տարի հետո Հայաստանը դարձնելու են դրախտ, չեն խաբելու, չեն ասելու, որ եթե քվեն տակ իրենց, իրենք մեր ժողովրդին հոսանքն ու գազը անվճար են տալու, չեն ասելու, որ մենք երիտասարդներին բանակ չենք տանելու, նրանք ասելու են այն, ինչի վիճակի են լինելու անելու, նրանք ասելու են, որ ամեն օր մեր երկիրը առաջ են տանելու։ Մենք այդ ընտրություններին գնում ենք քաջածանոթ մարդկանցով, բայց իրականում նոր թիմով, և այդ թիմի ձայնը շատ բարձր է հնչելու։ Եվ իմ իսկ նախաձեռնությամբ, բայց անշուշտ իր համաձայնությամբ, մենք այդ թիմում ներառել ենք նաև մեր հարգարժան գեներալին, Մանվել Գրիգորյանին, նրա փորձն ու անձնական ունակությունները հաշվի առնելուց բացի, նաև որպես ակնառու խորհրդանիշ, որպեսի վաղը, ովքեր էլ ընտրեն ազգային ժողովի պատգամավոր, իրենց յուրաքանչյուր նախաձեռնության, յուրաքանչյուր ելույթի ու քվեարկության ժամանակ, անգամ մի քանի բառանոց ռեպլիկի ժամանակ տեսնեն գեներալի հայացքը, որ մարմնավորում է ազատամարտի և պարտադրանքն է մեր ապագա հաղթանակների։ Իսկ այսօր Ադրբեջանում ոմանք դեռ պատրանքներ ունեն, թե իբր ընտրությունների վրա կենտրոնացած Հայաստանը լինելու է շատ զբաղված, հետևաբար և խոցելի։ Այսին պատրանքներից ելնելով, հակառակորդը միգուցե փորձի նաև նոր սադրանքների դիմել։ Հսկայական գումարներ քամու տալու ճանապարհով դատարկ
ու մեկ շաբաթանոց կյանք ունեցող PR ակցիաների սիրահար պաշտոնական Բաքուն վերջերս Արցախի հարցը կոչեց Ադրբեջանի ներքին խնդիր։ Ցավոք մարդկանց հիշողությունը կարճ է։ Որևէ իրավական ու բարոյական հիմք չունեցող հենց այդ մտածողությունը ժամանակին հանգեցրեց հակամարտության սրմանը և պատերազմին, բերելով բազմաթիվ անտեղի զոհեր ու տառապանքներ հենց առաջին հերթին Ադրբեջանի ժողովրդի համար։ Ձեզնից շատերը հիշում են, թե 90-ական թվականների սկզբներին, երբ Շաբաթը մեկ Ադրբեջանում պաշտպանության նախարար էր փոխվում, նրանցից յուրաքանչյուր իր պարտականությունն էր համարում ելույթ ունենալ և ասել, որ մեկ շաբաթ հետո, մի քանի օր հետո ինքը Ստեփանակերտում թե է խմելու։ Բայց ինչպես պատմությունը ցույց տվեց, ինչպես ձեր և մեր ժողովրդի այլ հերոս զավակների ջանքերով, այնպես ստացվեց, որ նրանք ոչ միայն Ստեփանակերտում թե չխմեցին, այլ զրկվեցին Աղդամում, Ֆիզուլիում, Ջաբրայիլում, Կուբատլիում, Քելբաջարում և այլ վայրերում թեյ խմելուց։ Մենք անկեղծ եմ ասում, մենք Ադրբեջանին տառապանք չենք ցանկանում, սակայն և ոչ մեկին թույլ չենք տա տենչալ մեր ժողովրդի տառապանքը։ Արցախի խնդիրը հայ ժողովրդի գործն է, հայության դատն է։ Ինչպես որ Արցախի ժողովուրդը կորոշի, հենց այդպես էլ կլինի Արցախի ապագան։ Իսկ մենք բոլորս, ինչպես այստեղ ներկաները, այնպես էլ այս դահլիճից դուրս գտնվողները սարի պես կանգնած ենք Արցախի մեր քույրերի և եղբայրների թիկունքին։ Ես իմ պարտքն եմ համարում համագումարի այս ամբիոնից հայտարարել, որ բոլոր հնարավոր սադրանքները արժանի հակարված են ստանալու։ Պատրանքների վրա հիմնված քաղաքականությունը ապագա չունի և չի կարող ունենալ։ Աստվածի ապացույցը անցած տասնամյակների փորձն է։ Մենք ելնում ենք ուժերի իրական հավասարակշռությունից։ Մենք փոխում ենք իրականությունը մեր երկիրը դարձնելով ավելի ազատ և ավելի ժողովրդավարական, քանի որ համոզված ենք, որ այդ փոփոխությունների արդյունքում ունենալու ենք ավելի արդյունավետ կառավարում։ Ավելի արդյունավետ կառավարումը իր հերթին մեզ դարձնելու է ավելի մրցունակ և ավելի պաշտպանունակ։ Հարգելի երկրապահներ, խոսքիս ավարտին, ինչպես միշտ, կոչ եմ անում ձեզ շարունակել վառոդը չոր պահել, քանի որ մեր պայքարը դեռ շարունակվում է։ Երկրապահ կամավորների միության համագումարին մաղթում եմ հաջող ընթացք և արդյունավետ աշխատանք։ Համոզված եմ, որ այս համագումարում ևս երկրապահ կամավորականների միությունը կդրսևորի իրեն բնորոշ պետական մտածողություն ու պատասխանատվություն, արժանիորեն շարունակելով իր հիմնադիր նախագահի Վազգեն Սարգսյանի սկսած գործը։ Շնորհակալ եմ բոլորիս հաջողություն։ Կտրվում է երկրապահ կամավորականների միության անդամ, ազատամարտիկ, զոհված ազատամարտիկի հայր մեր բոլորի կողմից, սիրելի ճուտին Վլադիմիր Զաքարյան։ Հարգելի մարտական ընկերներ, երկրպահ անդամներ, ողջունում եմ
11-րդ համագումարի բոլոր պատգամավորին ու հույրերին։ Ես այսօր ներկայանում եմ, Ոժեպա, ես իմ մասին եմ բանը հայտելու ձեզ։ Ես 85 տարեկան եմ հիմի, պասակցել եմ շարժումների սկսած մինչև քառորդյա պատերազմը։ Ես եղել եմ 5-րդ բրիգադայի զինվոր։ Մեր տունը 2 տղամարդ է, 3 տղամարդ ենք, մեկին թողել եմ տունը նայելու, մյուս տղիս հետ գնացել ենք Ղարաբաղ, Ղարաբաղի Արցախ։ Տղա զոհվեց 24 տարեկան հասակում Մարտակերտում, ես այդ ժամանակ կռվում էի Ճարդարում։ Ես կկռվեմ էլի այնքան, քանի մեր տղաները այրունը չի չորացել։ Դեր մեր այրունը դեր թարմ է այնտեղ, իմ կռիվ գնալը կլինի այն, չգնալը, երբ որ երկարատև, երբ մեր այրունը այնտեղ կչորանա, այս կար։ Պահպանենք մեր արդեն երասերունդ երկրապայի ավանդույթները, անցնենք երիտասարդ սերունդին, երիտասարդ երկրապա կազմակերպության անդամ Լենա Գարեգինյան, խնդրեմ։ Գնահատելի և անուրանալի է ձեր սուրբ գործը, և մենք, ստանալով ձեր թողած ժառանգությունը, այն անպայման փոխանցելու ենք պատանի երկրապաներին։ Խոստանում ենք լինել ձեր արժանի հետնորդն ու գործի շարունակողը։ Մենք քաջ գիտակցում ենք մեր վրա դրված պարտականությունների լրջությունը, և չնայած դժվարություններին գնում ենք առաջ, չենք մնում տեղում, չէ որ մենք երիտասարդ երկրապաները տեսել ենք ձեր կռիվը, տեսել ենք ձեր պայքարը, կենաց մահու պայքարը, ինչպես կարող ենք ուրանալ և ինչպես կարող ենք թույլ տալ, որ մենք էլ չլինենք այդպիսին և մեր սերունդներին չդաստիարակենք նույն ոգով։ Հենց այդ պատճառով էլ մենք երիտասարդ երկրապա կառույցի անդամներս իրականացնում ենք ռազմահայրենասիրական ծրագրեր, պահպանելով տարիների ընթացքում ձևավորված ավանդույթներն ու արժեքները, ապահովելով արժանի սերնդափոխություն։ Մշտապես կազմակերպվում են մասսայական միջոցառումներ նվիրված երկրապա կամավորականների միության, Հավերժ նախագահ, սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան, երկրապա կամավորականների միության օրվա, Հայաստանի ազգային բանակի կազմավորման և այլ հիշարժան օրերի։ Մշտապես կազմակերպվում են այցելություններ զորամասեր, ավանդական ուխտագնացություն Արցախ աշխարհ, Արցախի բոլոր վարչական շրջաններ։ Զորամասեր այցելելու ժամանակ մենք հրամանատարական կազմից ստանում ենք միայն գովեստի խոսքեր։ Հավատացնում ենք, որ մենք երիտասարդներս քաջ գիտակցում ենք, որ հենց մենք ենք երկրապա սերունդներին իրար կապող օղակը, և հայրենիքի սամանների ոտնձգության դեպքում առաջինն ենք զինվորագրվելու հայրենիքի պաշտականության սուրբ գործին, դրավառ ապացույցներ քառորդյա պատերազմը։ Մեր երիտասարդները գնահատեցին իրենց նախնիների սխրանքներն ու կանգնեցին զինվորի կողքին, և ավելի քան 150 երիտասարդներ զինվորագրվեցին և մեկնեցին ռազմաճակատ։ Եվ իզուր չէ, որ ես ընտրել եմ հենց այս ուղին, կանգնելով տղաների շարքում, նրանց կողքին։ Ես իմ պատանի երկրապաներին սովորեցնում եմ քայլել շարային քայլով, սովորեցնում եմ զինվորական կանոնադրությունը, և դա անում ենք հանուն մեր հայրենիքի, որ վաղը մեր սերունդը սամանին կանգնի ավելի պատրաստված, ավելի հայրենասեր ու ավելի գրագետ։ Չէ որ, ինչպես ասում էր սպարապետ Վազգեն Սարգսյանը, մեր սերունդը փոքրուց պետք է իմանա, ով է ինքը, ինչ պատմություն ունի և ուր է գնալու։ Այժմ ձայնը տրվում է մեր սիրելի պատանի երկրապահներին՝ Միլենա Մխիթարյան, Վլադիմիր Գազարյան։ Հարգելի ներկաներ, հյուրեր, մենք պատանի երկրապաներս հպարտ ենք, որ ձեր շնորհիվ ապրում ենք անկախ և ազատ հայրենիքում։ Մեզ համար մեծ պատիվ է միաժամանակ գտնվել այս դահլիճում, Մայր Հայաստանի և անկախ Արցախի ազգային հերոսների և կենդանի լեգենդների կողքին։ Մենք հպարտ ենք, որ մենք միշտ կանգնած ենք մեր ավագ սերնդի և երիտասարդների կողքին, նույն շարքերում, և դրա վառապացույցն է մեր մասնակցությունը Հայաստանի Հանրապետության 25-րդ այդարձին նվիրված շքերթին։ Մեր երկրի սահմանները այսօր պաշտպանված են մեր հզոր և կայացած բանակի շնորհիվ։
Մենք ամենայն պատասխանատվությամբ պատանի երկրապահների անունից երդվում ենք սիրել հայրենիքը, հայոց բանակը, ուսման մեջ դնել առաջավոր, դառնալ երկրապահի արժանի հետնորդ, հայոց բանակի արժանի զինվոր։ Երդվում ենք, երդվում ենք, երդվում ենք, երդվում ենք։ Վարչության առաջին իսկն է հայտարարվում, օրակարգում ունենք մեկ հարց, վարչության նախագահի և տեղակալների ընտրություն։ Հաստատենք օրակարգը, ովքեր են կողմ նշված օրակարգին, ովքեր են դեմ, ձեռնպահ չունենք։ Այժմ անցնում ենք վարչության նախագահի թեկնածուների առաջադրմանը։ Ինչ առաջարկություններ ունենք։ Այդ առաջարկությունը, ինչպես միշտ արդեն տրադիցիա դարձել ես եմ անում, ոնց որ լավ բան չի փոխվի, նորից պետք է ընտրենք մեր Մանվել Գրիգորյանին, բաց է բաց, նորից երկրապահի ձևով, որ բոլորս մաքուր, պարս, թե չէ գողթու բանն լավ բանի չի բերում։ Պետք է սաս Մանվելին, մեր Գրիգորյանին ընտրենք նախագահ ու բաց է բաց վերջացնենք այս հարցը։ Գեներալ Սերյան Սարոյան առաջարկել է երկրապահ կամավորականների միության վարչության նախագահ ընտրել զորավար Մանվել Գրիգորյանին։ Ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Շնորհավորենք մեծ արգո զորավար ձեզ և նախ շատ ուրախ եմ բոլորիս համար, որ նորից մենք մեր միասնությունը և համերաշխությունը, մեր պետական մտածողությունը, մեր զինվորին սահմանում ամուր կանգնելը գնահատում ենք մեր այսենց միասնությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, որ մենք հնարավորություն եք տալիս, որ միասին շարունակենք ծառայել ի նպաստ հայ ժողովրդին, մեր պետությանը, պետականությանը, այլ եմ ասում սահմանի զինվորի ուժեղ լինելու համար, նոր սերնդի ճիշտ դաստիարակության համար։ Ես մի 15 օր առաջ Հանրապետության նախագահի տարանձին հանդիպման ժամանակ ես հարցերին քննարկում մի բանում ասեցի, որ ես այսօր իմ անելիքը ճիշտ գտել եմ և գտանում եմ նոր սերնդի ռազմահինասիրական դաստիարակության, մանավանդ մեկ էլ մեր մարտական ընկերների հետ զոհված վիրավոր անհատ, ու ես իրոք շատ կարևոր եմ համարում այսօր ռազմահինասիրական դաստիարակությունը մեր պատանի երիտասարդների և մեր զոհված անհայտ կորած զինծառայողների ընտանիքների սոցիալական հարցերով, որ զբաղվում ենք բոլորը ստեղ մանավանդ նորդիր վարչությունը և երկրապահը և երկիրը և երկրի նախագահը։ Ես ևս անգամ մեր բոլոր ծրագրերը պետք է հասցնենք իրականացնել, որ մեր երկրում քանի գնում չի պակասում ոչ մեր զոհը, ոչ մեր սահմանը, ոչ մեր դրա համար մենք միշտ մեր տարածաշրջանը մեզ թույլ չի տալի այլ ձևով միասնական չլինել, թույլ չի տալի, որ մենք ու մենք էլ դիտակցաբար պետք է միշտ կանգնենք մեր երկրի, պետության, մեր անկախության ամրապնդման և նոր սերնդի ճիշտ ռազմահինասիրական դաստիարակության բանում։ Շնորհակալ եմ բոլորիցդ, որ հնարավորություն տվիք նորից միասին ծառայել, ինչ-որ բաներ անել մեր երկրի համար։ Շնորհակալություն։ Հարգելի պատվիրակներ, այժմ ներկայացվում է երկրապահ կամավորականների միության 11-րդ համագումարի հայտարարությունը։ Երկրապահ կամավորականների միությունը հավատարիմ կոչման ու պատմական առաքելությանը, երկրապահ կամավորականների միության հավերժ և հիմնադիր նախագահ Սպարապետ Վազգեն Սարգսյանի դավանած արժեքներին ու ԵԿՄ նախորդ համագումարների որոշումներին, կարևորելով հայոց պետականության ամրապնդումը, Հայաստանի, Արցախի անվտանգությունը, բանակերտ գործակցության պահպանումն ու սերտացումը, զոհված, անհայտ կորած, հաշմանդամ ազատամարտիկների ընտանիքներին աջակցումը, սերունդների ռազմահինասիրական դաստիարակությունը, գիտակցելով հայ ազգի միասնության ու համերաշխությանը նպաստելու անհրաժեշտությունը, հայտարարում է. Երկապահը եղել և մնում է հայոց անկախ պետականության ջահակիրն ու պետության ամրապնդման սրբազան գաղափարի նվիրյալը։ Լինելով ազգային ազատագրական շարժման ծնունդ,
Դառնալով Արցախյան գոյամարտում մեծ պարտադրած պատերազմում ոսոխին խաղաղություն թելադրող բանակի հիմնադիրն ու հենասյունը, շարունակում ենք մնալ հանուն Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անկախության, անվտանգության եւ տարածքային ամբողջականության պայքարի դիրքերում ազատագրական պայքարի առաջին իսկ օրերից երկապահ Հայաստանի Արցախի սահմանամերձ բնակավայրերում է, դիրքապահ հայ զինվորի հետ է, սահմանաբնակ ժողովրդի հետ։ Երկապահը, դիտակցելով հայ ազգի լավագույն զավակների արյան եւ առողջության գնով ձեռք բերված խաղաղության արժեքը, վստահորեն պնդում է, որ այսօր խաղաղության եւ Արցախի անվտանգության միակ իրական երաշխիքն ազատագրված տարածքներն են, իսկ Արցախի հարակվեյով ընդունված անկախ կարգավիճակն այլևս այլընտրանք չունի։ Արցախն այլևս անկախ պետություն է։ Երկապահը, լինելով ազգային բանակի հիմնակարը, շարունակում է մնալ բանակի կողքին, զորավի հայ դիրքապահ զինվորին, սահմանապահ հայ ժողովրդին։ Երկապահը շարունակելու է սոցիալական, իրավական, բարոյական աջակցություն ցուցաբերել զոհված, անհայտ կորած, հաշմանդամ ազատամարտիկների ընտանիքներին, աջակցելով վերջիներիս նաև կրթություն ստանալու և որակավորման համապատասխան աշխատատեղ գտնելու հարցերում։ Երասրուն երկապահը մնում է հայոց արդար պահանջատրության նվիրյալ կազմակերպություն, պատմական հայրենիքին վերատրյալելու իղձը անհրաժեշտաբար պետք է փոխանցել սերունդներին, իսկ 1915 թվականի ցեղասպանության միջազգային համընդհանուր ճանաչման ու դատապարտմանը հասնելու ենք աշխարհասփյուռ հայ ժողովրդի համար ու հետևողական աշխատանքի արդյունքում։ Երկապահը վարչության, մարզային խորհուրդների, տարածքային բաժանմունքների, 5-րդ բրիգադ և ազատամարտիկներ, երիտասարդ երկրապահ, պատանի երկրապահ կառույցների միջոցով շարունակելու է ռազմահինասիրական դաստիարակության ծրագրերի իրականացումը։ Այս ուղղությամբ շարունակելու ենք ազգանպաստ գործակցությունը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու և երկրապահի հետ ուշագրեր ստորագրած կառույցների հետ։ Երկրապահը չի կարող անտարբեր մնալ պետության ազգի ճակատագրի նկատմամբ, ուստի և մեր շարքերին կոչ ենք անում ցուցաբերել ակտիվ քաղաքացիական դիրքորոշում, գործուն մասնակցություն ունենալ բոլոր համապետական և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, սատարել երկապահ թեկնածուներին։ Երկապահ կամավորականների միությունը, ի բարօրություն հայ ազգի, ի փառս Հայաստանի Հանրապետության և հայկական Արցախ պետության, շարունակելու է աջակցություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության նախագահ, զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար երկապահ Սերժ Սարգսյանի բոլոր նախաձեռնություններին։ Երկապահը շարունակելու է մնալ հայ ազգի միասնության, ներազգային համերաշխության գաղափարների քարոզիչն ու պաշտպանը, քանզի պատմությունը բազում անգամներ ապացուցել է միասնական հայությունն անպարտելի է։ Երկրապահ կամավորականների միության 11-րդ համագումարի մանրամասներին դեռ կանդրադառնանք առաջիկա թողարկումներում, իսկ եթերաժամի ավարտին դիտեք փառքնահատակած շարքը, որն ավանդաբար ներկայացնում են պատանի երկրապահ կամավորականները։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին անուն առանուն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Շուշի քաղաքից Սլավիկ Բագրատի Գարակյանը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1993 թվականին Ֆիզուլիում, մարտական առաջադրան կատարելիս։ Սլավիկ Գարակյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Երևան քաղաքից Սեյրան Պարքևի Եղյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտական գործողությունների։ Զոհվել է 1994 թվականին Մարտակերտում, մարտական գործողությունների ժամանակ։ Սեյրան Եղյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ֆիզուլի քաղաքից Սլավի Գևորգի Կայծակովը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1994 թվականին, իր առջև դրված մարտական առաջադրանքը կատարելիս։ Սլավիկ Կայծակովը պարգևատրվել է արիություն մեդալով։ Պոտայքի մարզի Աբովյան քաղաքից Ռոբերտ Իշխանի Մխիթարյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Անհայտ կորել է 1992 թվականի մայիսի 21-ին Արցախի սահմանների պաշտպանական մարտերի ժամանակ։ Ռոբերտ Մխիթարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։
Կոտայքի մարզի Բյուրեղավան քաղաքից Սամվել Աշոտի Վարդանյանը մասնակցել է Հադրութի, Ասկերյանի, Չլդրանի, Մարտունու սահմանների պաշտպանական մարտերին։ Զոհվել է 1991 թվականին Շահումյանի շրջանում մարտական առաջադրյան կատարելիս։ Սամվել Վարդանյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Չիրակի մարզի Ամասիա գյուղից Թադևոս Հնանտի Սարգսյանը մասնակցել է ներքին հորաթաղի, մոխրաթաղի, քաշաթաղի, մաղավուզի սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտական գործողությունների։ Զոհվել է 1994 թվականին Ախտամում մարտական գործողությունների ժամանակ։ Թադևոս Սարգսյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից Շահեն Գարեգինի Ասլյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1991 թվականին Հադրութում պաշտպանական մարտերի ժամանակ։ Շահեն Ասլյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շիրակի մարզի Տուֆաշեն գյուղից Դավիթ Միշայել Խաչատրյանը մասնակցել է Արցախի սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտական գործողությունների։ Զոհվել է 1993 թվականին Հադրութում մարտական գործողությունների ժամանակ։ Դավիթ Խաչատրյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից Սամվել Ալեքսանդրի Անտոնյանը մասնակցել է Կորնիձորի, Խնձորուտի, ինչպես նաև Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1991 թվականին Մարտունու շրջանում մարտական առաջադրյան կատարելիս։ Սամվել Անտոնյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, հավերժ փառք նահատակներին։ Մեր հաղթանակը հաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկուշաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև yakm.am կայքում տեսանյութեր բաժնում։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։